Temayis ve nagire sa e. Աստված մեզ համար արդյոք միայն ստեղծող է, թե նաև հայր։ Կարճ ասած, ստեղծող, թե նաև հայր։ Ով է Աստված մեզ համար։ Ուրեմն այս խոսքը, որ պետք է խոսեմ, երեք մասի եմ բաժանել, որ ավելի պարզ լինի մեզ համար։ Առաջինը, Աստված է մարդու ստեղծողը։ Երկրորդը, կարող է մարդը լինել ստեղծված Աստծուց, բայց ոչ Աստծո որդի։ Եվ երրորդը, ինչպես լինել Աստծո որդի։ Ինչպես մենք կարող ենք լինել Աստծո որդի։ Ուրեմն առաջինը կարճ մի քանի համարով, որտեղ Աստծո խոսքը ասում է ամեն 2-3 վկայությունով պետք է հաստատվի։ Այսինքն ձեզ ծանոթ համարներ պետք է կարդամ մի քանի 3 հատված, որ ցույց է տալիս, որ մենք իրոք Աստծո ձեռքով ստեղծված ենք, մարդը, մարդկային սերունդը, այսինքն մեր նախահայրը Ադամը Աստծուց ստեղծվեց եւ Աստծո դրած կարգով է, որ մենք այսօր կանք։ Ուրեմն Ծնդոս 1:26-27-ում ասում է, եւ Աստված ասեց. մեր պատկերով եւ մեր նմանության պես մարդ շինենք, որ իշխեն ծովի ձկների եւ երկինքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան։ Կին եւ տղամարդ ստեղծեց նրանց։ Ուրեմն առաջին հենց սկզբից խոսքը ասում է, որ մարդու համար, որ Աստված ստեղծեց մարդուն, այսինքն նաև շեշտում է, թե կին, թե տղամարդ Աստծո պատկերով են, ոչ թե միայն Ադամը, այլ նաև Եվան։ Եվ այդպես էլ այսօր մենք բոլորս Աստծո պատկերով ենք։ Իհարկե մանրամասնությունը չեմ ուզում խորանալ այս հատվածներից բացատրել, ուղղակի միտքս ծայր, որ մենք տեսնենք, որ Աստծո ձեռքով ենք մենք ստեղծված։ Եվ երկրորդ հատվածը, որ կա 2:7-ում, նույն ասենք ծննդոց գրքից եմ կարդում, ասում է, եւ Տեր Աստված հողի փոշուցը շինեց մարդը, եւ նրա ռնգած մեջ կենդանության շունչ փչեց, եւ մարդը կենդանի հոգի եղավ։ Նորից եւս մեկ վկայություն, որ ասում է, Աստված ստեղծեց մարդուն հողի փոշուցը, այսինքն երկու մասով ստեղծեց մարդուն, սկզբից մարմին եւ հետո հոգեղեն մասը, կենդանությունը փչեց, եւ մարդը կենդանի հոգի եղավ։ Ուրեմն մյուս հատվածը, որ պետք է կարդանք, նորից, որ բոլորիս է ուղված, Գործ կարակելոս 17:24-28-ն էլ հետն եմ կարդում, ուրեմն ասում է, այն Աստվածը, որ աշխարհս և ամեն բան, որ նրանում կա, արավ, նա երկինքի և երկրի տերը լինելով ձեռագործ տաճարներում չի բնակվում, և ոչ էլ մարդկանց ձեռքով պաշտվում է իբրև թե մի բանի կարոտ։ Նա է ամենքին կյանք և շունչ և ամեն բան տվողը։ Նա մեկ արունից մարդկանց բոլոր ազգերը արեց, որ երկրի երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներ և նրանցում բնակության սահմաններ հաստատեց, որ Աստծուն խնդրեն, որ լինի, թե խարխապեն նրան և գտնեն, թե ինքը հեռու չէ մեզանից ամեն մեկիցս, որտեղ մենք նրանով ենք ապրում, շարժվում և կանք, ինչպես ձեր բանաստեղծներից ասում է, ոմանք էլ գրեցին, թե մենք նրա ազգից ենք։ Ուրեմն նաև ցույց է տալիս, որ ասում է, բոլոր ազգերը Աստված մեկ արունից արեց, և անգամ ժամանակներն ու սահմաններն էլ Աստված դրեց, բայց ինչ-որ ժամանակ երևում է, որ մարդիկ Աստծուց հեռացան, բայց Աստված հնարավորություն տվեց, որ փնտրեն և նրան գտնեն։ Թեև ասում է, մեզանց հեռու չի, որտեղ մենք նրանով կանք և շարժում ենք և ապում, այսինքն Աստված մեզ հետ է, բայց մենք չենք զգում, բայց Աստված տվեց հնարավորություն, որ մենք զգանք, մոտենանք, խոսենք, լինենք Աստծունը։ Ուրեմն այս երեք հատվածից ինչ տեսեք, շատ հատվածներ կա, իհարկե բազում կարիք չկա, որտեղ 2-3 վկայությունով Աստվածաշունչ ասում է, ամեն ինչ կարելի պարզել, հաստատել, այսինքն այս երեք հատվածներով երևաց, որ մեր ստեղծող Աստված է, ուրիշ մեկը չի։ Որպես ստեղծագործում մենք Աստծո սեփականությունն ենք, բայց դեռ
Պետք է նայենք արդյոք հնարավոր է մարդը լինել ստեղծված Աստծո ձեռքով, բայց Աստծո որդի չկոչվի։ Ուրեմն հետաքրքիր հատված կա նաև այդ մասին, ծննդոց 6-ի առաջին խոսքից եմ կարդում, մինչև 4-րդ խոսքը։ Պատմությունը այսպես ասում. Եվ երբ որ մարդիկ սկսեցին շատանալ երկրի վրա և աղջկերք ծնեցին իրենց համար, Աստծո որդիքը տեսնելով մարդկանց աղջկերանց, որ գեղեցիկ են, ամենը իրենց հավանածներից իրենց համար կանայք էին առնում։ Եվ Տերն ասաց. Իմ հոգին մարդու վրա չմնա այն պատճառով, որ նա մարմին է, և այլ նրա օրերը ասում է 120 տարի լինեն։ Եվ հսկաներ կային այն օրերը երկրի վրա, և այնուհետև էլ բոլոր Աստծո որդիքը մարդկանց աղջկերանց մոտ էին մտնում և նրանց համար որդի էին ծնում։ Սրանք այն զորավորներն էին, որ վաղուց ի վեր անվանի մարդիկ էին։ Ուրեմն ինչ ասում, մարդկությունը բաժանեց երկու մասի. Մարդի, մարդկանց որդիներ և Աստծո որդիներ, հետաքրքիր է։ Մարդկանց որդիները և Աստծո որդիները, ոմանք մտածում են Աստծո որդիները երևի հրեշտակներն են, բայց այստեղ շատ պարզ ասում է, 4-րդ խոսքում ասում է, և սրանք անվանի մարդիկ էին այս Աստծո որդիները, հզորներ էին, և սրանք ամուսնանում էին մարդկանց որդկանց հետ, այսինքն մանրամասնությունը չեմ ուզում բացել, խորանալ, խոսենք, թեև սրա մասին խոսել ենք շատ շուտ, ուրեմն հարցը սա էր, որ այո, կային մարդիկ, որոնք Աստծո որդի չէին կոչվում, իսկ մարդիկ էլ կային, Աստծո որդի էին կոչվում, բայց թե ինչպես, արդեն Աստված գիտի, և քանի որ հետագայում մենք կնայենք, թե ինչպես հնարավոր է լինել Աստծո որդի, մարգարություններով Աստված դեռ Ադամի ժամանակից Հիսուսի մասին խոսել էր, և այս մարդիկ տեղյակ էին, և հետո կնայենք, ինչպես կարելի է լինել Աստծո որդի, բայց մի բան ենք հասկանում, որ Աստված չէր հավանում, որ հոգևոր մարդիկ ասես դառնան մարմնավոր, ինչպես այսօր մենք տեսնում ենք, այսինքն մարմնավոր ինչ է նշանակում, նրանք միայն մարմնի համար են մտածում, միայն, այսինքն կենդանական պատկեր են ստացել, դարձել են թռչունների նման, կենդանների նման, սողունների նման, գազանների նման, միայն մտածում են ուտելու, ծածկվելու, որ չմրսեն, իհարկե կենդանիներն էլ դրա մասին մտածում են իրենց ձևերով, և ասես ասած ինչ-որ տեղ պաշտպանվելու, իրենց կյանքը փրկելու այս գազանից, այն ուտողից, այն հափշտակողից, վերջ։ Սա մասին, հոգու մասին ոչինչ չեն մտածում, այսինքն դարձել են երկու ոտանի մարդակերպ կենդանիներ, մարմնավոր, ոչ հոգևոր, իսկ ցավալն էլ սա էր, որ Աստծուն ճանաչող մարդիկ էլ գնում էին սրանց հետ է ամուսնանում է, և նրանց էին նմանվում, փոխանակ, որ նրանք իրենց նմանվեին։ Դրա համար Աստված ասում է բարկացավ, և ասաց, իմ հոգին մարդու վրա չմնաց, մի քիչ թեմայից դուրս եկա, բայց հարցը սա էր, որ երկու տեսակ մարդիկ վկայություն կա, Նոյի ժամանակում կային։ Սա այս պատմությունը Նոյի ժամանակի պատմությունից էր կարդացել, սրանց հետո ջրեղը եղավ այս պատճառով։ Եվ նորից մենք տեսնում ենք, որ որոշ մարդիկ կային, որ Հիսուսին լսում էին, հավատում էին, բայց Աստված նրանց չանվանեց Աստծո որդիներ, որովհետև հետագայում կտեսնենք, ինչպես կարելի է լինել Աստծո որդի։ Անգամ ինչ-որ ձևով հավատացալ մարդիկ էին, բայց Աստծո որդիք չէին։ Հովանու 8-րդ գլխի, ասենք Հովանու ավետարանի, Հովանեսի գրած ավետարանի 8-րդ գլխի 41-ից 44-ն եմ ուզում կարդալ ձեզ համար, Հիսուսն ասում է, դուք որոշ մարդկանց է ասում է, դուք ձեր հոր գործերն եք անում, և ասացի նրան, մենք պորնկությունից չենք ծնվել, մեկ հայր ունենք, այսինքն Աստված։ Հիսուսն նրանց ասեց,
Եթե ձեր հայրը աստված լիներ, ինձ կսիրեիք, որտեվ ես աստծուս դուրս եկա եւ ելա եւ եկա, որտեվ ոչ թե իմ անձից եկա, այլ նա ուղարկեց ինձ։ Եվ շարունակության մեջ ասում է, ինչու համար իմ խոսքը չեք իմանում, նրա համար, որ դուք չեք կարող իմ խոսքը լսել։ Դուք ձեր սատանա հորիցն եք եւ կամենում եք ձեր հոր ցանկությունը անել։ Նա սկզբից մարդասպան է եւ ճշմարտության մեջ չմնաց, որտեւ ճշմարտություն չկա նրանում։ Երբ որ սուտն է խոսում, իրենիցն է խոսում, այսինքն ինքն իրենից է խոսում, որտեւ ստախոս է եւ ստության հայր։ Ուրեմն ավելի վատ մի վկայություն մարդու մասին, ոչ թե միայն մարդը կարող է լինել մարմնավոր մարդ, ոչ աստծովորդի, այլ նաև ավելի վատ, ասում է, դուք ձեր սատանա հորիցն եք։ Հիսուսը գիտեք ում հետ էր խոսում, տվյալ ժամանակի այն հավատքի մարդկանց հետ, որոնք իսրայելցի էին և իրենց համարում էին հավատացալներ, բայց աստծուն չէին հավատում, ձևական այդ պաշտամունքները պահում էին, կրոնական, ասենքն ավանդական ձևերը պահում էին, ինչպես որ իրենց նախնիները արել էին, բայց իրականության մեջ նա սիրտը հավատքի մեջ չէր։ Արտաքինից ձևապաշտությունը կար, ինչպես այսօր մենք շատ մարդկանց տեսնում ենք, ձևապաշտ քրիստոնյաներ, ոչ իրական քրիստոնյաներ, իսրայելից որոշները, որոնք որ իբրև հավատացյալներ, բայց Հիսուսը նրանց ասում, դուք սատանա, ձեր սատանա հորիցն եք, ոչ թե աստծոորդիք եք, բայց վերևում նրանք ասում են, մենք մի հայր ունենք, այսինքն աստված։ Հետաքրքիր է, մարդը ուրիշից լինի, բայց իբրև թե իրեն խափի, իբրև թե աստված է իր հայրը, պատկերացնում եք սատանայից, բայց իրենց ժողովրդի մեջ ցույց էին տալիս, որպես աստծուց ոչ թե միայն ուզում են ժողովրդին խափել, այլ իրենք էլ խափված էին, իրենք էլ խափված էին, կարծում էին, թե աստծուց են, բայց Տերը բացահայտեց ոչ, եւ Տերը օդի մեջ սենց զրպարտելով կամ անպատվելով չխոսեց, որ ասի, գիտես ինչ, ես քեզ ասեմ, դու սատանայից ես, դու ինձ ասես, դու սատանայից ես, ինչպես այսօր որ պատահում է հակաքրիստոսների հետ, այսինքն չաքերտավոր Եհովայի վկաների հետ, որ խոսում ենք, նրանք մեզ են ասում, դուք սատանայից եք, մենք իրենց ենք ասում, դուք սատանայից եք, բայց հարցը ասելու մեջ չի, հարցը պարզելու մեջ է, եւ Տերը պարզեց, ապացուցնես մեկը սա է, որ դուք ստախոս եք, հարատևում եք դրա մեջ, նաև մարդ հասպանեք, դուք ձեր հորը նման եք, նա է սկզբից մարդասպան եւ ստախոս, խափեց, սուտ խոսեց մարդուն, Ադամին ու Եվային, եւ մահը բերեց, մարդ սպանեց։ Եվ ասում, այսօր դուք հենց դրանով եք զբաղված, խափում եք մարդկանց եւ սպանում եք, ինչպես եղավ, որ դուք ձեզ ասում եք, մենք աստծոորդիներ ենք։ Այսինքն նորից եւս մեկ ապացույց, որ այո, կային մարդիկ, որոնք որ թեև ստեղծված են աստծո կողմից, բայց աստծո որդիներ չէին։ Առաջին թուղթ Հովանեսի 3:8-10 եմ ուզում կարդալ ձեզ համար։ Ասում է Հովանես առաքյալն, ասում, նա որ մեղք է անում, սատանայիցն է, որտեղ սատանան հենց սկզբից մեղանչում է, նրա համար հայտնվեց աստծո որդին, որ սատանայի գործերը քանդի։ Ամեն օր աստծուց է ծնված, մեղք չի անում, որտեղ նրա սերմը նրանում մնում է եւ կարող չի մեղանչել, որտեղ աստծուց է ծնված, սրանով են հայտնի, ասում է, աստծո որդիք եւ սատանայի որդիք, այսինքն իրենց գործերով են հայտնի աստծո որդիք, այսինքն իհարկե ասում է, մեղք չի անում, մի քիչ չփոթեք, սա սայթակումների մասին չէ, այլ ընտրության մասին է, հարատևելու մասին է, այո, անսխալ մարդ չկա, բայց սա ընտրության հարց է, որ մարդը երևում է, ինչ ուղղվածություն է բռնել։ Մի փոքր օրինակ ասեմ, մի մարդ ասում է, ինչպես է տարբերվում, օրինակ, որ մարդուն հասկանալ լինի, այս օրինակն է բերում, ասում է, ինչպես հասկանալ լինի այս բանը,
Կան երկու տեսակ մարդ, այսինքն ասում եմ, օրինակ երկու կենթանի վերցենք. Խոզը եւ ոչխարը։ Ասում եմ, ոչխարն էլ է պատահում ընկնում է ցեխի մեջ, բայց դա նրան հաճելի չէ։ Նա ձգտում է դուրս գա, հաջորդ անգամ որ այդ տեղում անցնում է, զգուշանում է, որ նորից չընկնի։ Բայց խոզը կմտնի, կլնի իր համար հաճույք, այսինքն նրա սյուտը այդ ցեխերի մեջ է։ Նմանապես ասում եմ, արթանն էլ կարող է ընկնել, մեղանչել, բայց արթանին հաճելի չէ այդ մեղքը, որ նա ընկավ այդ դժվարության մեջ, այլ նա ձգտում է դուրս գա եւ երբեք չընկնի դրա մեջ։ Ուրեմն նորից մենք տեսնում ենք այս հատվածում Հովանու թղթում, որ ինչ ասում, այո, Սատանայի եւ Աստծո որդիները սրանով են իրարից տարբերում, Սատանայի որդիները հարատևում են չարության մեջ, իսկ Աստծո որդիները սրբվում են, եւ ոչ թե սրանով, որ ասում է Աստծո որդիք, Աստծո սերմ, այսինքն սերմը Աստծո խոսքն է, ասում է մնում է մեր մեջ, եւ դրա համար մենք չենք կարողանում, չենք մեղանչում, այսինքն չենք հարատևում, բայց նորից ուզում եմ եւս մեկ ապաց բերել, որ սա ընդհանրապես չմեղանչելու մասին չի, իհարկե ես սրանով չեմ ասում մեկ-մեկ մեղանչեք, չէ, այսինքն մարդը, մարդու համար գրված է սուրբ ավելի սրբվի, արդար ավելի արդարանա, այսինքն տեղեր կա, բայց դու պետք է զգաս, դու ուղղակի հոժարված ես մեղքի հետ, թե դա անկարողությունից եղավ։ Մեկը կար, իհարկե մահացել է, մեղանչում էր, եւ ես ասացի, չես վախենում Աստծուց, հարատևում ես, ասում եմ, եղբայր ջան, ես գնում եմ հովի մոտ խոստովանվում եմ։ Ասում եմ, դու դրանով էլ հավատում ես, թե խոստովանեցիր ու սրտում տելի կա, որ մեղանչես նույն հարցով, կարծում ես, թե կլինի թողություն։ Ասում եմ, դե ես մամայից եմ սովորել, մենք փոքր ենք, մերս գալիս է տունը, մեղանչում էր, հայհոյում էր, անիծում էր, ասում եմ, մեկա գնամ եղբոր մոտ կխոստովանվեմ։ Այսինքն կնոպ կա էին ճարե մեղքերի թողության, այս գործը ես հենց գնաս եղբոր մոտ, բերան բացես ես խոստովանվել, կարծես ամենը ջնջվա, բայց մեղքերի թողությունը այսպես է, նախ Հիսուսին հավատալով, Հիսուսարյան, եւ թողելով, ասում է, եթե Հովանես Առաքյալ ասում է, եթե խոստովանենք եւ թողենք, նա մեզ կների, իսկ եթե խոստովանում ենք, բայց մեր սրտից չենք թողնում այդ մեղքը, չի ներվի այդ մեղքը, որտեղ ձևականությունը չի մեղքերի թողության պատճառը, այլ իրականությունը, այսինքն հավատում ենք Քրիստոսին եւ ապաշխարում ենք, այսինքն սրտանց հեռանում ենք, եւ ինչ որ կատարում է սրտում, շուտով դրսում էլ կկատարվի, այսինքն եթե սրտիցս գողությունը հանել եմ, արդեն իրականության մեջ ձեռքով ոտքով էլ չեմ գնա գողության, սրտից է ծնվում բերանի խոսքն էլ, նաև գործն էլ։ Ուրեմն նաև մեկ հատվածով տեսանք, որ այո, կարող է մարդ լինել, որոնք թեև անգամ իրենց համարում են Աստծո որդիներ, բայց իրականության մեջ իրենց գործերը ուրիշ են, ասենք նրանք Աստծո որդիներ չեն։ Ուրեմն երրորդ բաժինը մենք պետք է նայենք, մասը, ինչպես լինել Աստծո որդի, ասենք կամ ինչպես մարդը կարող է լինել Աստծո որդին։ Ինչպես որ սկզբից ասեցի, այս գործն էլ Աստված է հիմնել, ասենք պատրաստել եւ դրել մեր առջև, ամբողջ կարևոր մասը Աստծո է կախված, իսկ մի փոքր ցենց ասած քայլ մեր վրա է թողած, որտեղ այդ քայլը եթե չլինի, էլ ապաշխարության կարիք չկար, բայց քանի որ Աստված մեզ ստեղծել է որպես մարդ ընտրության տեր իր նման, ուրեմն պետք է որ մենք քայլ անենք։ Ուրեմն Հովանու ավետարանի առաջին գլխից եմ ուզում ձեզ համար կարդալ, հենց սկզբից ցույց է տալիս, թե ինչպես կարելի է, ինչպես Աստված մարդուն դարձնում Աստծո որդի, ոչ թե միայն դարձնում, այլ անգամ հնարավորություն է տվել, որ մարդը ծնվի Աստծուց, ծնվի իրոք։ Ուրեմն Հովանու առաջին գլխի, ասեցի կարդամ առաջին գլխից,
ինիս 14-ը ասում է Հիսուսի համար ասում նա է ճշմարիտ լույսը որ ամեն մարդու լուսավորում է որ գալիս է աշխարհ աշխարհում էր եւ աշխարհը նրանով եղավ եւ աշխարհը նրան չճանաչեց իրենների մեջ եկավ եւ իրենները նրան չընդունեցին բայց որոնք որ նրան ընդունեցին իշխանություն տրվեց նրանց աստծո որդիներ լինելու նրանց որ նրա անունին հավատում են որոնք ոչ արյունից եւ ոչ մարմնի կամքից եւ ոչ էլ մարդու կամքից այլ աստծուց ծնվեցին եւ շանակության մեջ ասում է Հիսուսի համար բանը այսինքն գոյություն ունեցողը սկզբից անստեղծ ասում է մարմին եղավ եւ բնակվեց մեր մեջ եւ նրա փառքը տեսանք ինչպես հորից եղած միածնի փառք շնորհքով եւ ճշմարտությունով լիքը ուրեմն սա ուրախալի է այո դու կարող ես ծնվել Եվ իհարկե Սուրբ Գիրքը ասում է ով կարող է ասել ինչպես է իհարկե կներեք ասում է ինչպես է հղի կնոջ որով այնում ոսկորը ձևավորվում կամ աչքը կամ սիրտը կամ ընդհանրապես մարմինը երեխու ով կարող է ասել թեև ճանապարհը հայտնի է ինչպես է ասենք կինը հղիանում եւ երեխա ծնվում, բայց նա ստեղծվելը անհայտ է։ Նմանապես մեզ ճանապարհը հայտնի աստծո որդիներ լինելու, բայց ինչպես ենք ստեղծվում որպես աստծո որդի անհայտ է, ճիշտ նույն մարմնավոր ծնունդի նման։ Մարմնից ծնվելու նման։ Եթե անգամ մարմնից, մարմինը ավելի պարզ է, քան հոգին, եթե մարմնից ծնունդը մեզ համար բարդություն է, ուր մնաց հոգևորը, բայց Աստված ասում է, դու բավարարվի։ Կա ժամանակը Աստված ինչ որ պետք է ամեն ինչ մեզ ավելի պարզ կասի։ Բայց ճանապարհը ինչպես է պարզ է։ Աստծո ուղարկած, այն շնորհքով ճշմարտությունով լիքը Աստծո ուղարկած Հիսուս Քրիստոսն Աստծո որդուն, երբ որ մենք հավատում ենք, սա պատճառ է, որ մենք արդեն սկսենք ձևավորվել եւ ծնվել որպես Աստծո որդի։ Բայց ինչպես ճիշտ այնպես, ինչպես որ մենք չգիտենք, թե ոսկորը ինչպես է ձևավորվում կամ երեխու մարմին իր մոր որով այնում թե մենք ինչպես ենք աստծո մեջ ձևավորվում այս հավատքից հետո դա արդեն աստծո գործն է մի բան գիտենք ճանապարհը դա է որպեսզի լինենք աստծո որդի եւ 12-րդ գլխից եմ ուզում կարդալ Հովանու ուրեմն 35 եւ 36-րդ խոսքերը Իհարկե ոմանք Հիսուսին հետևում էին, բայց նրանք Հիսուսից ինչ որ նշաններ էին ուզում, բայց դեր Հիսուսը հետաքրի մի բան ասեց։ Ասում է Հիսուսն էլ ասեց նրանց, մի քիչ ժամանակ դեր լույսը ձեզ հետ է, ինքն իր մասին է խոսում։ Մի քիչ ժամանակ եւ դեր լույսը ձեզ հետ է։ Սա խաչվելուց առաջ էր իհարկե։ Եվ ասում եք գնացեք, քանի որ լույսն ունեք, որ խավարը ձեզ չհասնի եւ խավարում գնացողը չգիտե թե ուր է գնում։ Քանի որ լույս ունեք, հավատացեք լույսին, որ լույսի որդիներ լինեք։ Այսինքն քանի լույսը ունեք, գնացեք լույսի մեջ։ Հնարավոր ասել, լավ, ի՞նչ անեմ, այդ գնանը ո՞րն է։ Գնացեք լույսի մեջ, որ խավարը ձեզ չհասնի։ Բայց հաջորդ խոսքում ցույց է տալիս, ինչպես գնալն ինչ է նշանակում։ Հավատացեք լույսին, որ լույսով որդիներ լինեք։ Այսինքն որդիներ լինելու ճանապարհը ցույց տվեց։ Հավատալով Հիսուսին դու կարող ես լույսով որդի լինել։ Փառք Աստծուն, որ ամեն ինչ բացահայտ ցույց է տալիս, առաջին թուղթ Հովանու 5:1 Ուրեմն ինչ ասում Նորից ցույց է տալիս ճանապարհը Ամեն ով որ հավատում է թե Հիսուսն է Քրիստոսը Աստծուց է ծնված ճանապարհը Ամեն ով որ հավատում է թե Հիսուսն է Քրիստոսը Աստծուց է ծնված Նորից տեսնում եք Աստված չի թողել գումարի վրա օրինակ ասի ով որ այսքան գումար բերի վերջին կծնվի
Եթե մեկը մեղքերի թողություն չի ստացել, նա չի կարող լինել Աստծո որդի։ Որտեղ պետք է մաքրվել, սրբվել, որպես գնաս արդեն որպես սուրբի որդի ձևավորվես։ Ապաշխարություն եւ վերստին ծնունդ։ Մարդը ապաշխարում է, դրանից հետո նոր սկսում է ձևավորվել նրա մեջ, թե հիմա Աստված ինչ արագությամբ է անում դա, կարող է մեկ րոպեում անել, կարող է մի քանի օրում անել, կամ մի քանի ամսում, նայած մարդը ինչ սրտով է մոտենում Աստծուն, բայց հարցը սա է, սկզբից ապաշխարություն և հետո վերստին ծնունդ, սկզբից հրաժարվել չարիքից, հետո որ բարիքի որդի լինես, բարիի որդի, դրա համար ինչ ասում, ով որ հավատում է Հիսուս Քրիստոսին, նրանք Աստծո են ծնված։ Ոչ թե ջրի վրա թողես, որ ես ջուր ունենաս, դառնաս Աստծո որդի կամ մեղքեթոցուն, կամ թուղթ ունենաս ծախված, եւ հետաքրի մի բան տեղի ունեցավ պատմության մեջ, ուրեմն շատ թանկ է այդ ինդուլգենցիաները, թղթերը, Մարտին Լյութերը դրա դեմ դուս եկավ, հեղափոխություն արեց եւ Եվրոպայի կեսից շատը հեռացավ կաթոլիկներից, դրա համար կոչվեցին բողոքականներ, եւ նրանք պարզում էին այդ մարդիկ, որ սա ճիշտ ճանապարհ չի մեղքերի թողության իբր, մարդը ինչ ասանում է, ինչի մի հատ թուղթ ունի, առած է կաթոլիկ եկեղեցուց, ասենք լիցենզիա է առել մեղանչելու։ Համենայն դեպս, քանի տարին մեկ, մի քանի տարի առաջ, որ էժանացավ, ասենք սուրպրիզ են անում, էժանացնում են քանի հազարանոց, թանգանոց ինդուլգենցիաները, ասացին այս ամիս ծախվում է $25, մարդիկ հերթ են կան, իրար կոտորում են, որ հազիվ բախտես բերել էժանացել, առնեմ թողություն ստանամ, եւ ասում է մի միլիոնատեր ամբողջ այդ ինդուլգենցիաները առավ, բոլորը առավ, ժողովրդին չթողեց եւ հայտարարեց, դժողքը առել եմ, փակել եմ ես այն բոլոր մեղքը, ժողովուրդ, ինչ ուզում եք արեք, ես ձեր փոխարենել առել եմ, ես իմ ձեռքը ասես չամադաններով ինդուլգենցիա ունեմ, ասես ինքը այդքան ծախսեց, ուզեցավ ապացուցի, որ սա ճիշտ ճանապարհ չի, միլիոններ ծախսելով, որ եթե սա է, միթե սա փրկության ճանապարհ է, դե գնացեք իրար սպանեք, իրար կերեք, որտեղ ինդուլգենցիա ունեք։ Նորս կրկնում եմ, ասում, ով որ հավատա Հիսուսին Աստծո ծնված, ոչ թե ջրերով է, ոչ թե փողով է, կամ ոչ թե մեր գործերով է, գնամ գիտես ինչ, մի 50 հատ մատաղտամ, որ դառնամ Աստծո որդի, կամ էլ 100 հատ ընկած մարդ վերկացնեմ, մի քանի մեշոք տակ հաց բաժանեմ, հատ խեմու բաժանեմ աղքատներին, ինչ ուզում ես, ուզում ես միլիարդներ ծախսի, դրանցով չի, Աստծո որդի լինելը ավելի մեծ արժեք է, քան որ մարդկությունը կարող է ինչ-որ ձևով պատկերացնել, անգամ բոլոր երկրագունդը, եթե տեղով մի բրիլյանտի հատիկ դառնար ու տային մեզ, տայինք Աստծուն, մեղքերի թողություն չենք առնելու, տեղով ոսկի լիներ, տայինք Աստծո որդի չեն կարող լինել, և քանի որ արժեքը շատ մեծ է, մարդը չի կարող տալ, Տերը թողել է հեշտ ճանապարհի, ծախսը ինքն է քաշել, ամբողջ մեղքերի համար ինք իր որդուն է տվել, ուրեմն ասում է Հիսուսի հավատքով, ով հավատում է, նա դառնում է Աստծո որդի, և հավատացյալներին Գաղատիայում եղող, այդ քաղաքում եղող հավատացյալներին Պողոս առաքյալ նամակ է գրում 3:26-ում, հետաքրքիր արտահայտություն է ասում, ասում է, որովհետև ամենքդ Աստծո որդիներ եք, ասում է, Հիսուս Քրիստոսի հավատքով, դուք հավատացյալներդ, հավատացյալների խմբին է գրում, ոչ թե ամբողջ քաղաքին, իհարկե եկեղեցուն է գրում, դուք Աստծո որդիներ եք Հիսուս Քրիստոսի հավատքով, այսինքն պատճառը ցույց է տալիս, ինչպես եղավ, որ դուք դարձաք Աստծո որդի, ամեն մեկը, եվ այստեղ մենք կարող ենք հիմա հասկանալ, արդյոք ես Աստծո որդի եմ, թե ոչ, ասիկան հոժարվել եմ Աստծո կամքին,
իմ սրտից մերժել եմ աշխարհի այն չարությունները, որոնք Աստծո հաճելի չին։ Չեն, այսինքն սրա մասին չի գնամ, 100 տարի ապրեմ, հլը տեսնեմ, այլ մեղք չեմ գործում։ Չէ, սրտանց ամեն ինչից հրաժարվում եմ։ Սրտում է կատարվում։ Եվ Աստված այդ ապաշխարության եւ հավատքի, ապաշխարություն եւ հավատք։ Որտեւ տեղ եկավ առաքյալներին հարցեցին, ինչ անենք, ասեն ապաշխարեցեք եւ Հիսուսին հավատացեք։ Սա է փրկությունը։ Եվ դու կարող ես լինել Աստծո որդի։ Ոչ թե ամեն մարդ, այլ ստեղծված մարդկանցից, ովքեր որ ապաշխարում եւ հավատում են Հիսուսին։ Եվ նորից մեկ հատված էլ կարդամ վերջում ձեզ համար Պետրոսի թղթից, Պետրոսի առաջին թղթի առաջին գլուխ 23-ից 25-րդ խոսքը։ Ասում է, վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Աստծո խոսքը Աստծո սերմն է, չէ՞։ Ինձ Հիսուսը տենց էլ ներկայացած, սերմ ցանողը դուրս եկավ սերմ ցանելու, եւ սերմ ինչ էր, խոսքն էր, ասաց։ Սերմը Աստծո խոսքն է, որ ցանում է ինձ, Տեր Հիսուսը տենց էլ մեկնեց եւ այստեղ էլ ասում, Աստծո, ասում է, կենդանի, այսինքն կենդանի ողջ, ոչ թե անկենդան, այսինքն մահ պարունակող չէ։ Ես իմ ծնողների սերմի մեջ մահ կար, գենետիկ սենց ասում, մահվան հիմք կար նրանց մեջ, նրանցից ծնվածը նորից կմեռնի։ Տեր Հիսուսը Նիկոդեմոսին ասում, մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի, և մարմնից ծնվածները չեն կարող հավիտենական կյանք ունենալ, չեն կարող Աստծո արքայություն մտնել, դրա համար պետք է Աստծուց ծնվել, որպեսզի մտնեն Աստծո արքայություն։ Դրա համար ասում է, Աստծո անապական սերմից, Աստծո կենդանի և հավիտենական խոսքով, որտև ամեն մարմին խոտի պես է, և մարդու փառքը խոտի ծաղիկի պես, խոտը չորացավ և նրա ծաղիկը թափվեց։ Իսկ Տիրոջ խոսքը մնում է հավիտյան, և սա այն խոսքն է, որ ձեզ ավետարանվեց։ Նորից մեկնում է, ամեն մարմին, այսինքն ձեր մարմինները, որ ձեր ծնողներից են ծնվել, խոտի նման բաներ են, խոտ։ Ձեր փառքն էլ, խոտի փառքն ինչ է, ծաղիկ է, հա, բայց ցույց է տալիս, որ ծաղիկը ժամանակ կկնգնի, խոտն էլ կչորանա։ Այսինքն դուք էլ կծաղկեք, գեղեցկանաք, բարգավաճեք, բայց մի օր այդ փառքը ձեր վրայից կեթա, և դուք էլ կչորանաք ու կվերանաք։ Ընդ որ սրա վրա հույս չկա։ Նորից հիշեցնում եմ, որ մի քանի անգամ ասել եմ, այսօր երկրի վրա այսօրվա սերունդը, ես համարում եմ երկրի պատմության մեջ ամենադժբախտ մարդիկ, ովքեր որ չեն ապաշխարել։ Դուք պատկերացնում եք, առաջ այսպես չէր, այսօր հեռուստացույցը իհարկե շատ ալիքներով սատանայի օգնությամբ օգնում է մարդկանց, երիտասարդներ մանանք, որ դառնան ինքնապաշտ, մարմնապաշտ, իրենց աշկունքը պաշտող, իրենց բոյ բուսատը պաշտող, այսինքն սա դարձել նրանց կյանքի նպատակ, մեզ ծախսեր են անում իրենց գեղեցկան, բայց ուզես չուզես դու կընգնես, և երբ որ կորցնի իր փառքը, այն նրան մխիթարություն չկա, որտեղ նա սիրտը կապված է ժամանակավոր ապականացու փառքի հետ։ Ինչպես անես, որ հավիտյան ապրես։ Տիրոջ խոսքից ծնվածն է, որ հավիտյան կարող է ապրել, և սա որ խոսքն է, ես չի օդի մեջ, տեսնես որ խոսքն է, Տեր Աստված, գուցե Մոսեսի մասին եղած խոսքներ, կամ Եսայի մասին, կամ Եղիայի, այ երևի Նոյի մասին, կամ Ադամի, ոչ, և սա այն խոսքն է, ցույց է տալիս, որ դու ուրիշ տեղ ման չգաս, որը ձեզ ավետարանվեց, այսինքն Հիսուս Քրիստոսի մասին եղած խոսքն է հավիտենական կյանքի սերմը։ Այո, Աստծո խոսքեր շատ կան,
Նոյի մասին պատմությունն էլ Աստծո խոսք է։ Դու կարող ես դա էլ ընդունել, բայց դրանով վերստին ծնում չես առնի։ Կարող ես Դավիթի մասին եղած Աստծո վկայությունները կարդալ, կամ Աբրահամի մասին, բայց դրանով դու չես ստանա վերստին ծնունդ։ Դրա համար ասում է, ով որ Հիսուս Քրիստոսին է հավատում, նա է Աստծո որդի, ոչ թե Աբրահամին, թե պետք է մենք հավատանք Աստծո մյուս խոսքերին էլ։ Բայց վերստին ծնվելու համար, փրկվելու համար Հիսուս Քրիստոսի մասին եղած ավետիքն է, որ մարդուն հնարավորություն է տալիս ձևավորվի և ծնվի որպես Աստծո որդի։ Եվ քանի որ անապական խոսքից, ասենք ավետինական խոսքից, ասենք որտեվ նրանից է դուրս եկել, անապական անձից է դուրս եկել, ոչ թե ապականացու հորիցս, այլ անապական հորից, ոչ թե երկրավոր մեռնող, ապականացու ծերացող, փառքը կորցնող և մեռնող հորից, այլ երկնային, չծերացող, չթուլացող, չմեռնող հորից այս սերմը, դրա համար նրա նման կլինես դու, եթե նրանից ես ծնվում։ Աստված ձեզ պահի։ Ուրեմն մենք նայեցինք մի հարց, որ արդյոք միայն լինել ստեղծված Աստծուց, թե նաև որդի։ Եվ երեք հարց նայեցինք, որ առաջինը, մարդը, այո, Աստծո ստեղծածն է, ամեն մարդ, ամեն ազգի։ Երկրորդը, թե մարդը ստեղծված է, բայց մենք հասկացանք, որ կարող է չլինել Աստծո որդի։ Եվ երրորդը մենք տեսանք, որ Աստծո որդի մարդը կարող է լինել միայն, երբ որ Հիսուսի մասին եղած խոսքն է լսում, իհարկե ապաշխարում և հավատում և ընդունում է Հիսուսին, սանով մարդը դառնում է Աստծո որդի, այսինքն ծնվում է Աստծուց։ Եվ սա է հույսը ունենալ հավիտենական կյանք։ Եթե ոչ, ինչ ձևի կրոնի ուզում ես գնա, եթե Հիսուսի մասին խոսքից չես ծնվել, դու հավիտենական կյանք չունես, փրկություն չունես։ Հավատա Աստծուն առանց Քրիստոսի, փրկություն չունես։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն կաղոտ կանենք։ Եթե մեկը կա, որ դեռ սրտանց չի հրաժարվել ոչ Աստծո կամքից, և չի ընդունել Աստծո կամքը, այսինքն ապաշխարության մասին է խոսքս, թող ասես Տեր Աստված, ինձ օգնի, որ ես վատ, կործանող, ոնց ասես ինձ կորուս տանող բաներից հրաժարվեմ, ուզում է գործ լինի, ուզում է միտք լինի, թեկուզ ինձ թվում է գողություն, օրինակ, շահավետ է, բայց եթե ինձ պիտք է կործանի, Հիսուս ասում է, ինչ օգուտ ամբողջ աշխարհը շահես, անձդ կործանես։ Եվ նմանապես բոլոր գործերը, որոնք որ ինձ կործանող են, Տեր Աստված օգնի, որ ես դրանց հրաժարվեմ, և եթե չեմ հավատացել, օգնի, որ ես հավատամ քո որդի Հիսուս Քրիստոսին, և նրան ընդունեմ որպես ինձ Տեր Փրկիչ։ Իսկ ովքեր որ ընդունել են, իհարկե նորոգ են իրենց ընտրությունը, մի հատ փառք տան Աստծուն, շնորհակալ լինեն Աստծուն, Տեր շնորհակալ ենք, որ այս անապական սերմի համար, այսինքն քո ավետանի խոսքի համար, որ մեր առջևն ես դրել, իմ առջև ես դրել, եվ ես հավատացել, ընդունել եմ, եվ այսօր քո որդին եմ, փառք քեզ, որ ես քո որդին եմ, եվ այս արժեքը, ժողովուրդ ջան, նորից եմ ասում, ոչ մի ձևի չես կարող ձեռք բերել, Աստծո որդի լինել, ես հասարակ բան չի, հլը խնամի էլ չէ, որդի։ Աստված ձեզ պահապան, աղոտ կանենք։ Ահա